Մոտեցել էի, այո, այս կնոջ աղջիկը, որը Ֆրանսիայում լուտանքների է ուրեմն ենթարկվել, տարբեր պաշտոնյաներ, հոգևորականներ խառնված են այդ գործին եւ իրենց նպաստը կտրել են։ Այս աղջիկը բավականին շնորհալի աղջիկ է եղել ժամանակ։ Ուրեմն պատրաստվում եմ այստեղ կառավարության շենքի մոտ հավաքված լուրջ հիմնախնդիրներով անձանց հավաքագրել եւ երկու շաբաթից հետո Նիկոլ Փաշինյանից պահանջել հանդիպում կառավարության շենքում, որպիսի այս մարդիկ, ովքեր գալիս են այստեղ եւ իրենց ցայնը ոչ լսելի է, ես դառնամ միջնորդ որպես վարչապետի այլընտրանքային թեկնածու, որպիսի այս մարդկանց աչքերի մեջ ազնվորեն նայելու համարձակություն ունենա գործող վարչապետը եւ ասի, այս հիմնախնդիրների լուծումը ինչպես է տեսնում, եւ ամենակարևորը անօրինական ձևով սեփականությունից զրկված մարդկանց բնակարանաշինության հիմնախնդիրը ինչպես ենք պատրաստում լուծել։ Կարծում եք, որ վարչապետը կընդունի ձեզ։ Պետք է ընդունի, իսկ եթե չընդունի, ավելի վատ իր համար։ Բնականաբար մենք արդեն հայտարարել ենք, որ մենք այս այլընտրանքային կառավարությունը, որի կազմում լուրջ մասնագետներ են ընդգրկված, ազգային գործիչներ են ընդգրկված, այս պահին մենք ունենք 20 առողջ ուժեր, որոնք պատրաստակամ են համալրելու ապագա կառավարությունը եւ նաեւ ազգային խորհուրդը։ Այսինքն այս 1 տարին ինձ նաեւ հարկավոր է, որպեսզի առանց շտապելու, առանց փողոցից մարդկանց հավաքագրելու, առանց ոչ մասնագիտական ворակներ հավաքագրելու, ես կարողանամ մեր հանրության առողջ մասնագիտական ներուժը մեկտեղել մեր ազգային խորհրդի եւ այլընտրանքային կառավարության շուրջ, որպիսի մենք նորից սիրողական կադրերով չլցնենք կառավարությունը եւ ազգային ժողովը եւ մեր պետությունը եւ մեր միջազգային հեղինակությունը նորից կասկածի եւ ծաղրի առարկա չդարձնենք, ինչպես դուք հիշում եք հետ իշխանապողական շրջանում, ինչ անհեթեթ եւ կրկեսային վիրավիճակ էր տիրում մեր պետության ներսում։ Ես հովանավորվում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահության կողմից, ես հովանավորվում եմ իմ քաղաքական պոտենցիալի եւ կենսագրության կողմից, ես հովանավորվում եմ իմ անձնական ուրեմն ворակների կողմից եւ պատրաստ եմ քաղաքականապես հովանավորել հասարակական քաղաքական դաշտում առկա բոլոր քաղաքական ուժերին, այն մարդկանց, ովքեր այս պահին քախալացյալ են, ովքեր այս պահին բանտարկության մեջ են գտնվում, անդրադառնալ բոլոր այդ ուրեմն իրավական գործընթացներին, ես եւ իսկապես իրավական հունի մեջ դնել նախքին տասնամյա համակարգի ուրեմն նկատմամբ տեղի ունեցող քրեական ուրեմն գործերի շրջանակներին տալ իրական իրավական ձեռագիր։ Ես այդ ամենը, այդ բոլոր մարդկանց պատրաստ եմ հովանավորել։ Այսքանը։